4 պարզ քայլ, ինչպես վերագործարկել օրգանիզմը, որոնցից երրորդը ամենակարևորն է։ Առաջինը՝ ցնցուղ ներսից։ Դա ոչ միայն ջուրն է, այլ գոլ ջուրը, որի մեջ ավելացնում ենք ալոե վերա խտանյութը։ Սա արթնացնում է օրգանիզմը եւ նախապատրաստում աղիները աշխատանքին։ Երկրորդը՝ 50-50 բջջանյութի կանոնը։ Ոչ թե սահմանափակում ենք սնունդը, այլ ավելացնում ենք ամեն սնունդ ընդունելիս բջջանյութ պարունակող ուտելիքները։ Երրորդը՝ 3 ժամ մարսողական դադար։ Սա ամենակարևորն է։ Դադարեք անընդհատ մի բան ծամելը։ Տվեք ձեր մարսողությանը հանգիստ ուտելիքների միջև, որպեսզի նա հասցնի մաքրվել, այլ ոչ թե անդադար ծանրաբեռնված աշխատել։ Եվ այսպես, չորրորդը դա շարժումն է։ Առանց ֆիզիկական ակտիվության մեր աղիները քնում են։ Օրեկան 20 րոպե արագ քայլելը եւ նախավարժանքը կապահովեն ավելի լավ մարսողական համակարգ ունենալուն։ Գրեք մեկնաբանություններում 1-ից 4 քայլերից որն է ձեզ համար ամենադժվարը կիրառել, եւ ես ձեզ կօգնեմ վերագործարկել ձեր օրգանիզմը։